Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն, անշարժ գույք գնել այս ու էթ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքը և ձևակերպել վարկը։ Իդեպ, նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը, Elevated Living Realty։ Մարինե Դավթյանն արդեն մի քանի տարի է, ինչ ամուսնուց հեռու, միայնակ մեծացնում է անչափահաս որդուն։ Տալս ինձ ծեծում էր, որ պիտի ես երեխան չունենամ։ Ինչպես Մարինեն է ասում, նախկին կողակցի ընտանիքի անդամների թեթև ձեռքով քանդվեց իր ընտանիքը, իսկ որդին մնաց առանց հոր սիրո։ Ես ալումենտ եմ պահանջում, բայց ինքը չի վճարում, ասում է, երբ կաշխատեմ, այն ժամանակ կտամ։ Ամուսնուց հեռանալուց 8 տարի անց Մարինեն որոշում է կայացրել պահանջել ամուսնուց որդու հասանելիքը։ Մարինեի ներկայիս վիճակի, ամուսնուց բաժանվելու պատճառների, նրանից ունեցած պահանջների և ամուսնու պատասխանների մասին մենք կիմանանք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Խելքի եմ գալիս, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ինչու է մեր այսօրվա հյուրը պնդում, որ խելքի է գալիս և պահանջում ամուսնուց երեխայի համար հասանելիքը միայն տարիներ անց, մենք կիմանանք նրան տաղավար հրավիրելով։ Մարինե Դավթյանն է այստեղ գալիս, դիմավորեք։ Բարի երեկո, համեցեք տիկին Մարինե, որքան ժամանակ եք համատեղ ապրել երեխայի հոր հետ։ 4 տարի է։ Եվ ինչն էր բաժանության պատճառը, ինչի հետ չէիք համակերպվում։ Տունը անախորժություն էր լինում, իր հայր հոր պատճառով, դե քորս պատճառով, դե քորս տալիս երեխու պատճառով, անընդհատ ինձ ստիպում էին, որպեսի ասենք ես անեմ, ոչ նստեմ, ոչ մի բան, անընդհատ ոնց որ գործի վրա։ Համատեղ եք ապրել։ Այո, մի սենյակի մեջ 8 հոգով, կներեք 7 հոգով երեխեն դերելը։ Այսինքն ձեզ տանը անընդհատ գործի էին դնում, դրա համար դուք որոշեցիք, որ պետք է բաժանվել, երեխային մեծացնել միայնակ։ Ոչ, շատ բաներ տեղ ունեցել, շատ բաներ։ Իմ դեկոր պահով, ասենք ինքը մի հոգեկան խանգարում շեղում ուներ, գալիս էր հանկարծ մի հատ խոսայի իր վրա, ինքը խփեր, ասենք դա ինչ որ մի բան պիտի վնաստար, ինքը խնդիր ուներ։ Ես այդ պահով ասենք անընդհատ ոնց որ վախենում էի, հետո… Ձեզ էլ էր բաժին հասնում։ Այո։ Այսինքն վնաս տալ ինչ հարվածում էր, ինչ էր, ինչ նկատի ունեք։ Ինչ որ մի բանով ոնց որ հա, պետք է ինձ հարվածեր, ոնց որ ասած ինչ որ մի բան ջարդում էր տան մեջ, ասենք վախենում էի, ես հա… Այսինքն պարտադիր ձեզ չէր ուղված, բայց կարող էր նաև ձեզ հասնել։ Ասենք ես խոսում էի, այո, ինքը ինչ-որ մի բան տան մեջ պետք է ջարդեր, ասենք։ Իսկ տալոջ հետ որն էր խնդիրը այդ դեպքում։ Դե տալս էր, աշխատում էր, մատուցող էր, գալիս էր գործից, անընդհատ ասենք վրես խոսում էր, գիշերվա ժամը 1-ին-2-ին քնել եք, ասում է, չեք հնում, ես աշխատում եմ, գալիս եմ ձեզի ձրյակ երեք, պահում եմ ձեզ, ես քան աշխատում գալիս եմ, խիչ եք տստե սպասում ինձի, ասենք այդ ժամին, պարտավոր եք հնեք սպասեք ինձի։ Բոլորը ընտանիքում։ Թե մենակ ձեզ էր ասում։ Չէ, բոլորիս էր ասում, հա, բայց շատ բաներ ա եղել, որ ասենք… Այսինքն ձեր ամուսինը ևս չէր աշխատում։ Ոչ, չէր աշխատում, ինքն էլ իր քվոր հույսին էր, քուրն էլ ինչ ասում էր, ինքը անում էր։ Այսինքն ինչ ամուսնացել եք, ոչ դուք, ոչ ձեր ամուսինը չեք աշխատել, այդ դեպքում ով էր հոգ տանում ձեր ընտանիքի։ Տալս էր աշխատում, բերում։ Այսինքն ով վճարում էր, նա էլ պահանջում էր ոնց հասկանում։ Այո, ինքը սաղին հելադրում էր ինքը ոնց անի։ Ամուսնուս ասում էր, նստի այն կողմը կամ գնա Ռուսաստան աշխատի, խես նստե կնոջդ կողքը, հելի գնա աշխատի, խես նստել։ Իբր սխալ է ասել, հա ձեր կարծիքով։ Չէ, ճիշտ է ասել։ Գիտեք ինչ, ամենաքիչն է, որ նա ուզել է, էլի։ Սպասեք իրեն, հա։ Հա, ինքը գնաց է աշխատի, անկեղծ ասած, քանի անգամ գնաց է, ես այդ վաղ, հա,
աշխատելա ոչ մի կոպեկ ես չեմ տեսել, ասենք միայն տալը, սաղ տալը սա ինքը արել։ Եվ բնականաբար նա էլ իր հերթին իր պահանջներն ուներ ձեր առաջ։ Այո, ճաշը պիտի պատրաստ լինի, իմ հերը պիտի ճաշը ուտի, բայց ես էփում էի ճաշը, իմ տեքը, իմ կեսրարս միջև գնում էի կուխնի, տեսնում էի արդեն կաստուրկի վրայով գերե վերջացրել։ Դե 7 անց մի տան մեջ զարմանալի չի կարծում եմ, որ միայն ձեր տանն է, ոնց հասկացա։ Ինքնը կեսրարս մի քիչ, ասենք հետո որ երեխան ծնվեց, արդեն ինքը միշտ եղել է, էլի որ դրսի այդ աղբանոցներն է, ասենք բերում էր ամեն ինչ, ասենք ես նեղվում էի, ասենք չէ որ էդի եթե ձերքես տալիս ախ վիրուս է, ասենք ինչ նկատի ունեք աղբանոց, ասենք աղբանոցից որ ինչ որ մի բան հանի բերի, դնի պահարանի մեջ, ասի առել եմ, գնել եմ, ուտելիքի մասին է խոսքը, այո, այսքան անպետք իրեր միայն, թե ուտելիքի ինչ նկատի ունեք, օրինակ կրծած խնձոր էր բերում, ասում գնել եմ, ասենք հիմա երշիկ է, ասենք փճացած է, մարդիկ ասենք խանութներից փճացած է, գցում են պամինդոր, ասենք փճացած է, ասենք վերցնում բերում էր տուն, խաղալիքեր, ասենք չէ որ ասենք այդ երեխան էդի ձերտա 1000 դիր, որ ինքը գնել է, ոչ թե հանել է, կեսրարս էր ասում, այո, կեսրարս էր ասում, չէ որ իր իմ ամուսինն էլ գիտեր, որ ինքը մտնում էր այդ ամեն ինչի մեջ, դա բոլորը գիտեն չարենց, ինչ խոսք իրավիճակը ծանր եք ներկայացնում, բայց նախնական պատմություն ինչպիսին է եղել, տեղյակ եք, որ ես այդ ընտանիքը չեմ իմաց, ոչ, ես տեղյակ չեմ իմացել, այսինքն ամուսնանալուց առաջ չեք ծանոթացել ընտանիքի հետ, բա ո՞նց է եղել, որ հայտնվել եք այդ տան մեջ 7 հոգանոց ընտանիքում, 6 օր ենք այտենց ծանոթացե, եկել են մեր տուն, այտենց է եղել, դուք համաձայնել եք, բայց չէ, ձեզ բռնի ուժով չեն տարել, այո, ես գործի տեղն եմ եղել, աշխատել եմ, հետո եկել եմ, որտեղ եք աշխատում, ներողություն, ես հացի փուրն եմ աշխատել, բա հետո ինչու էլ չեք աշխատել այդ դեպքում, հետո իրանք իմ տալս ու ամուսինս եկան ինձ գործի տեղից անկեղծ ասած վերցին, դարան ինձ, մենք ձեր տանը որտեղ դուք ծնվել եք, մտնոլորտը լավն է եղել, թե այնտեղից փախուստ է եղել մեկ այլ տեղ, որովհետև շատ դեպքերում նման տեսակայից, իմ հայրական տանը, այո, ձեր հայրական տանը, ոչ, ես իմ համար աշխատում էի փուրը, իմ մամաս մահացավ, պապաս էր, ախպերս է երկու, մեկը ստեղ չի, մեկը ստեղ է, բայց ես միշտ ասենք անկով եմ կթե, երեք հատ անասում տենց աշխատում էի, գալի հասցնում էի, հետո տենց տեսել են ինձի, իմ մերացուս քուրն է ծանոթացրել, իրանց դիմացի շենքն էր ապրում, այսինքն մայրիկի մահից հետո խորթ մայր եք ունեցել, նրա հետ հարաբերությունները, հա, լավ է եղել, ոչինչ, ոչ փախուստ չի եղել հայրական տանից, այսինքն չի փնտրում, ճիշտ ասած եղել է, անկեղծ ասեմ ես, հա, ես չեմ կարող ասենք ինչ որ թաքցնել, հա, եղել է տենց դեպք, հա, իմ աղբոր պահով, ճիշտ ասած անկեղծ, ի՞նչն էր խնդիրը աղբոր հետ, որովհետև իմ այդ երկրորդ մամայիս հետ ոնց որ շատ էին վիճվում, կռի բան չէին բանելում, ես էլ ասի էլ չեմ կարում էլի դիմանամ ասենք անկեղծ, այսինքն կարծում էիք 6 օրվա այդ ծանոթությունը փրկությունը կարող է լինել, փրկությունը գիտեք ոնց ասենք, դե իրանք եկան գործի տեղից, փախուստը իրականում տեղի չունեցա, որտեղ միտեղ եղբայրն էր այս կողմում, չէ, իրանք համաձայնվան, որ գանք նշանենք, իրանք համաձայնվեցին անկեղծ, իսկ ձեր հայրն ու եղբայրը չէին հետաքրքրվել ընտանիքը ով է, ում են տալու կոպիտ ասած իրենց աղջկան, դե ես արդեն գնացել եի անկեղծ, մենք փորձել ենք իրավիճակը հասկանալ նաև մյուս կողմի հետ, Աննա Մկոյան, անուն ազգանունը ենթադրում եմ չեք կարող մոռանալ, ձեր տալոջ մասին է խոսքը, եկեք տեսնենք թե նա ինչպես նկարագրեց եղբոր կնոջը նախկին, ես իրա համար հին ծնողի գլխին այն օրենքն եմ բերել, որ հարցին կոմֆորտ ստեղծեմ ամեն ինչ, ես մարդ է, ծեր մարդ է, շիզոֆրենիայով 3 անգամ ինսուլտ արած, խնդիրների ծեր մարդ է, իմ ծնողներ, ես անեքսե իրա երեցից դուրս, բայց իրա համար ես ունենք եմ արել, որ խնդիրներ չլինի, ես իմ հոնումոր անընդհատ բան եմ արել, որ իրա հետ պրոբլեմ չլինի, իրա հետ ամեն ինչը լավ լինի, հա, իմ հիմա եթե մեր դիպլինեն են ունում, ես կարող իրան ասել եմ, դու տար թափի, ես արել եմ, ես մաքրել եմ, ես թափել եմ, ես իմ հոնումոր տիրություն եմ արել, իրան էլ ասել, ինչ խնդիրներ ա մանգալի ինքը, դրա մեխը չորախը, որ իմ աղբորը պենակ, ուղակի իմ աղբորը կասեց ասկերը թակել, որ դու դրան արել ես, դե իմ աղբեն ուզեց, ես էլ ասի
Դու քո երջանկուս նախճան, եթե ուզում ես, խնդիր չկա։ Բերել եմ, ամեն ինչ նարել եմ։ Քանի անգամ մենք դիմել ենք, ասել ենք դուր մենք տանենք, երեխուն տանենք, մարդիկը գնացել է, ոստիկանությունն է տալիս, ենեն բաներախոսում տղամարդա, ցենզուրայից հանում է։ Ո՞ր մի տղամարդը կլինի կհանդուրժի։ Մեկ, երկրորդը ես էլ եմ ասում հանուն, իրա ես էլ ծնողներին դեմ եմ գնացել, վիճվել եմ ասել, մի արեք, հարցը չի կարելի։ Նախի առաջ ինքը իմացել է, ինչ տուն է հարց գալի։ Սկզբից իրան ամեն ինչ նասվել է։ Հարցը նրանում նա, որ իրան թող չդնեն տերի տեղ, սա պրոբլեմների տեր է, նենք չէ մեր հալած յուղի տեղ գնացել է։ Դե իրականում ամուսնու քույրն էր, չէ, Աննան։ Այո, սաղ Սուտա, ես եմ ինչպես որ դուք նկարագրեցիք աշխատող, որ բերում է այդ հոգսը իր համար որպես ծառայություն, հենց նրա համար էր, որ ընտանիքը պահպանվի, եղբոր ընտանիքը, որ այդ փոքր տարածքի մեջ իրար հասկանաք։ Ես կարծում եմ, որ այս հարաբերությունները իրականում անարդարության ֆոնի մեջ են, ինքը իր համար է անարդարություն զգում, դուք ձեր կողմից։ Տեսեք, ամեն մեկը մի բանի հետ համակերպվել է, մյուսի թերությունների վրա աչք փակելով, օրինակ ինձ համար անընդունելի էր, որ ձեր հենաշարժողական խնդիրը նա բերեց, դրեց որպես, ասելով ոնց կարելի էր ձեր նման աղջկա հետ ամուսնացնել, աչքեն փակել դրա վրա։ Դա կարելի էր չաշխատող տղամարդու հետ ամուսնանալ, գուցե քույրը մի պահ փորձի հասկանալ, որ եղբայրը միայն իր եղբայրը չի, այլ երեխայի հայրը նաև, ամուսինը, իսկ ինչու են այդ ամեն ինչի վրա աչք փակում։ Հա չէ, կրոջ բրտոմունքի հիմնական պատճառը, արգելներս, իմ կարծիքով, այն է, որ ինքը բոլոր բեռը վերցնում է իր վրա, բոլորի բեռը։ Այսինքն մտածում է եւ պահանջը, որը ներկայացնում է իր հարցը երբեմնի, նախքին իրեն է ներկայացնում, հասկանում եք, ինքը աշխատող մարդ է։ Կամ առնվազն նա այդպես է ընկալում, որ իրեն է։ Այդպես ընկալում է, դրա համար այս ցասումը, որ ինքը արտահայտում է, հենց իր դեմ ուղված պահանջի շրջանակն է։ Ինքը մարդը կարող է նույնքերբ եղբայրը, այսինքն այդ ծնողների տղան բահել ծնողներին, ոչ թե հոգսը մնալ իր վրա։ Զիբիլ աղբերը թափել։ Բայց տեսեք, դուք չասեցիք, որ նա շիզոֆրենիա է ունեցել եւ ձեր սկեսրայրը։ Հա, տալս էլ մի քիչ տալնել մի քիչ։ Չէ, չունի, ուղղակի որ հանկարծ ճղայնանում է, վсё, պետքա սաղին է։ Չէ, տեսեք, դուք բոլորին շատ բարկացած, բոլորը բարկանում էին այդ տանը եւ ինչ որ մի բան ջարդում էին, շատ հաճախ դա կարող էր լինել տպավորություն, որ ձեր գլխին։ Բայց երբ որ մենք հասկանում ենք առողջական խնդիրներ ունեցող մարդկանց մասին ենք խոսում։ Կեսրարս էր։ Այո, դուք ասում եք նա աղբի մեջ էր ապրում, աղբամանից բերում էր իրեր տուն։ Բայց երբ որ դուք ասում եք դա մի մարդու մասին, ով ունի արդեն ախտորոշում, դա նկարագիրը փոխում է։ Չէ, մի բան եմ ուզում հասկանալ, ձեր ամուսնու հետ դուք փորձել եք հարաբերությունները ձեր կառուցել այդ տանից դուրս։ Դուք փորձել եք առանձին ապրել։ Չստացվեց։ Ապրել ենք, դուրս ենք եկել, մի տարի ապրել ենք, հետո քուրը նորից զանգեց, չգիտեմ ինչ, շատ լավ ենք ապրել։ Մի տարինում հաշվին եք ապրել, էլի, կներեք ուղիղ։ Իմ թոշակ նպաստով, անկեղծ ասած։ Էլի չի աշխատել ձեր ամուսինը։ Ոչ, ինքը աշխատել է, բերել է, անկեղծ ասած, այն Ռուսաստանը եղե, որ մենք հելանք դուրս եկանք վարձով, աշխատել բերել է, ես երկու հատ, ասենք, նոր տարվան ինչ-որ տալեր, ապսեններ եմ վերցրել պատառաքաղ, ինքը բերեց 45,000 այդ գումարը տվեց, մնացած իր աշխատավարձը տարավ իր քվոր տունը։ Իսկ այդ ժամանակ արդեն ձեր երեխան ծնվել էր։ Այո։ Այսինքն երեխայի ծնունդից հետո դուք ձեր ամուսնու հետ առանձնացաք այլ բնակատեղի։ Այո։ Եվ ամուսինը մեկնեց Ռուսաստան։ Դիգի մարդը, դուք պնդում եք, որ առանձնանալու ժամանակ, ավելի շուտ առանձնանալուց հետո էլ ձեր տալը ձեզ ոչ մի կերպ չի օգնի։ Ոչ։ Պարոն Եկանյան, եթե ամոչ բերը ձեր վրա է։ Այո։ Կարծում եք, որ տալը սրտացավ է եղել։ Ես կարծում եմ ոչ, որովհետև տեսանյութում նշված, որ ծեծում էր ձեզ, ճիշտ եմ հասկացել, որ երեխա չունենաք, այսինքն։ Այո, այդ վաղթա է։ Դա հոգատար քրոջ կերպարն է։ Իսկ ինչով էր դա պայմանավորված, որ չեր ուզում դուք այդ երեխան ունենաք։ Որովհետև ես իր հոր վրա խոսում էի, որ աղբանոցից այդքան բաները բերում են։ Բայց ի՞նչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Դուք ինչ-որ մի բան չեք պատմում։ Չէ։ Իրականում ինչ է տեղի ունեցել մյուս կողմը, ի վերջո երեխայի հայրն ինչ է պատմում, ինչու մինչև օրս չկա հոր եւ երեխայի շփում, եւ ինչու է այսօրվա մեր հյուրը պնդում, որ տարիներ անց միայն խելքի է գալիս, իմանանք դաթարից հետո։ Elevated Living Realty
Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty, մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Խելքի եմ գալիս, 4 տարվա համատեղ կյանքի և 7 տարվա բաժանումից հետո այսպես է պնդում մեր այսօրվա հյուրը, Մարինը։ Ինչ է կատարվել նախկինում և ինչ է կատարվում այսօր, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք։ Հիշեցնելով, որ այստեղ հայտնված բոլոր հյուրերին դուք հնարավորություն ունեք օգնության ձեռք մեկնելու, այցելելով մեր պաշտոնական կայք, ծանոթանալով պատմություններին և կատարելով առցանց նվիրատվություն kisabats.lusamutner.com կամ այլ տեսակ օգնություններ առաջարկելու համար կարող եք նաև կապվել մեզ հետ խմբագրություն։ Մեզ կարող եք գտնել նաև WhatsApp և Viber հավելվածներում։ Մենք ուղիղ հարցեր տվեցինք նաև ձեր նախկին ամուսնուն, երեխայի հորը, լսելու համար, թե որոնք են եղել բաժանության պատճառները և ոչ միայն։ Մենք 2-3 տարի առանձին ենք ապրել այդ։ Հետո պատճառի մասին, որ ոչ մի պատճառ չկա, դե որ պատճառ չկա, քեր բարձանենք իմ ընտանիք հետ ապրենք։ Հետո ինձ հայելը ես եկել եմ քաղաքի մասնատեր, իմ գործը լավ է ելը, ասել եմ քեր քաղաք ապրենք, Ծարենց ավանի ծարի քաղաք։ Քեզի ամեն ձևով կպայեմ, ինքը չի ուզեց հետս գա քաղաք ապրի։ Ուրիշ տեղ, թե ես բան չեմ տենում, պրոստա չի ուզեց հետս ապրի, թե ուրիշ մեկ եղել այն կյանքում, ես իդեմիզ հետը չի հետաքրքրում ընդհանրապես։ Ես իրան ոչ թե մի անգամ, երկու անգամ, սաղախտի իրան բացատրել եմ, դաժե ասել եմ, ամեն ինչ հետ էի դնում, արի թազա նորից այդ նորմալ ապրենք, ինքը չի ուզեց ապրի, ես ուրիշ բան չեմ տենում ստեղ։ Դե որ եթե ինքը չի ուզեց հետս ապրի, լուբոյ տղամարդը կհասկացի։ Ես իրան ամեն ձևի բացատրել եմ, հասկացրել եմ, ամեն ինչ անցյալ մնում, արի ներկայումս ապրեն, ոնց որ կարելի է։ Քաղաքում ես աշխատել, առողջական խնդիրներ եմ ունեցել, չեմ աշխատել, իմ ես այդ առողջական խնդիրները լինել։ Ուրիշ բաներ չկա, ինքը չի ուզեց հետս ապրի, կարս կոնկրետ, ես կասկածել եմ, որ դաժե ինքը ինչ-որ մեկը կա հետ, որ տենց ավելի պարզ, որ տենց լինի։ Եթե 4 տարվա մեջ ինքը չի ուզեց հետս ապրի, արդեն 6 տարի է դառնում։ Իրականում մի քիչ ուղեմ ձեր ամուսնու հաշվարկները, 7 տարի եք դուք արդեն բաժանված։ Հա, էսի 8-րդ տարին արդեն լրանա։ Նույնիսկ 8-ն է շուտով լրանալու։ Ձեր ամուսինը փաստորեն մի քանի անգամ իր խոսքի վրա եմ հենվում, ձեզ առաջարկություն է արել վերամիավորվելու։ Այո, իրար հետ, իմ տալի հետ, տեքորս հետ, այո, տեքորը տալիս։ Ինքը նշեց, որ առանձին առաջարկել ապրանքը։ Չէ, առանձին ինքը չի ասել, ինքը եթե առանձին ասել, ես կհամաձայնվեի անկեղծ։ Այսինքն հիմա հորինում է տիկին Մարինե, որ գնանք ամեն կերպ քեզ կպահեմ։ Ինքը ինձ ասել է, գնանք, այո, կպահեմ, բայց ես պետքա նորից այդ ընտանիքի մեջ ապրեի բոլորի։ Ամուսինը նշեց, որ ասում էր, եթե այդպես է, կարող ենք ապրել։ Ինքը միշտ ամեն ինչը լավ նշել է, էդի ինքը տենց ասում է, բայց չի պահել, իրա քուրն է պահելու։ Որ դուք այդ ընտանիքին պետք էիք որպես խնամակալ, որ տանը լինի հարս, որ խնամի հիվանդ սկեսրարին, աննային դիմավորի, երեխային պահի, հիվանդ տեքրոջը հացուջ, սա չեմ հերքում, բայց ձեր մոտեցումը, տիկին Մարինե, տես ամուսնուն կարողացել եք տանից հանել, առանձին ապրել, այդ ընթացքում աննան ինչքան կարող էր ձեր ամուսնու քույրը ջանք գործադրել, որ ձեզ նորից, ես հասկանում եմ այդ մանիպուլյացիոն դաշտը, դուք տանը պետք է աննան ձեզ անդատ հետ ատանում, դուք ինչով չեք կարողանում ամուսնուն դրսում պահել, այսինքն դուք կռվար արեք, եթե առանձնանում եք, լավ չեք պահում ամուսնուն, ի՞նչ նախնդիրը։ Ես շատ խելոք հանգիստ, այդ ընտանիքը 4 տարի ես ապրել եմ։ Անում ա նորից ձեր ամուսինը վերամիավորվելու ձեզ հետ, ձեր ընտանիքը առանձին որպեսի
տեղափոխվեք, դուք ձեր ընտանիքով ապրեք։ Ոչ, ոչինչ չի ասել դե։ Իսկ մի գուցե հոգնել է ասելուց, քանի որ տեսնում եմ ձեզ ձեր կողմից ոչ մի դրական։ Չեմ կարող ասել, բայց ես չեմ կարող 7 տարի երեխուն ոչ մի անգամ այսքան ժամանակ երրորդ երեխեն մանկապարտեզեր ոչ մի բանով չի օգնել, ոչ էլ միջև հիմա երեխեն 10 տարեկան է 4-րդ դասարանը։ Ոչինչով չի եղել։ Վերջին անգամ երբ է շփվել երեխայի հետ։ 2 տարի առաջ եկա, վարձով էի մնում, եկավ 2 հատ բանաներ բերեմ, մի հատ MMD-ս։ Բերեց սեղանին դրեց, այդ վաղտ երեխեն, չգիտեմ, 4-ը թե 5-ը, չեմ հիշում։ 2 բանանը բառացի, թե որ ուղակի ասում եք մի 2 հատ բանան։ Չէ, ոչ, 2 բանան, 1 MMD-ս վերցեց, բերեց, երեխեն վերցեց, սեղանի շպրտեց գետին։ Ու ասեց այդ օրն էլ, որ գնանք ապրենք, իմ հերը մորը, իմ հորն ու մորը պահես։ Այսինքն դες անընդհատ համոզում էին հետ տանել իրականում որպես Այո, որովհետև իրանք ինձ տարել են ոչ թե երեխա, ոչ թե ամուսնանամ իր այդ երեխա բերեմ, իրանք տարել են իրանց տունը, որպեսզի ես այդ ընտանիքը պահեմ։ Իր հորը պահեմ, մորը պահեմ, իր տեք աղբորը պահեմ, տալիս երեխուն պահեմ, որպես ինքը գնա աշխատի, մատուցող է ինքը։ Կողքից հարևաններն ինչ էին պատմում, փորձել է հասկանալ մեր հետաքննող լրագրողների խումբը։ Եկեք նայենք էկրանին, ինչ էին պատմում հարևանները, նրանցից մեկն ավելի կոնկրետ։ Ուայ դրամուսնը մեռնի, ամուսին կոչվելու իրավունքը, որովհետև նա իր երեխին տեսնի, գլուխը թեքի անցնի, չմոտենա, անասուն օր, անասուն բնածն աշխատում է, որ սա ինձ ծակնա, կարելի է մոտենա, չէ, անցած ամսվա 16-ներ, ինչներ, դատներ, գնացել է։ Դրանից առաջ երեխին տարանք, ասեմ մեղկա էլի, դրամարտա, դու տեսնի իր երեխին, Մարինե ջան, միգուցե օգնես, անեն, անի, մտավ դրդնից, ոնց որ սենց, թեքվի անցնի, Լուսավա, Չարենց ավանի ամենատենը գած ընտանիքներ, Սիպիլի բոմժ էր, դեց ասեմ, Սիպիլի միջից հաց հավաք է տանեն, ես անեն, են անեն, ինքն էլ խելացի աղջիկը, ով թույլ կդարձենք իրան այդ Սիբլի արգղից բերած ուտի։ Մարինեի խորտ մերա ունեցել, խորտ որ քուրն էլ նրանց հարևան եղել։ Երեմ գցել բռնել են, որ հաշմանդավախ չկա, ող չի լինի, այն տակ թույտա։ Ես անընդհատ էլ ասում եմ, հերդ խորն է դա։ Ասենք միշտ էր պակաս, որ տվեցին։ Հարմար տղա մարդ կարդնել, այսքան վախտ էլ ասենք տարու կես արդեն համարյա ճանաչվում, իրա թուրը միատ ու դարտարամար չիցեցին։ Ինչ սարսափելի է հնչում, մենք պահանջում ենք զգացմունք մի մարդկանց խմբից, ովքեր այդ զգացմունքը երբեք չեն ստացել, որ կարողանան դրանով առաջնորդվեն իրենց ընտրությունները կատարելիս։ Ես հիմա եմ հասկանում, թե ձեզ ինչպես են տանը վերաբերվել, ուղղակի սարսափելի եմ ինձ անկեղծ ասած զգում և բնականաբար ձերբազատվելը լավագույն տարբերակն է եղել ձեզանից, հիմա որքան էլ որ դուք սրտնեղեք ու ինքները չուզենակ, բայց գլխով եք անում, հա դա ընդունել, փաստը մնում է փաստ։ Մարդ նորից ընտանիք կազմել, մի այլ տղամարդու հետ ձեր կյանքը, ինչու կյանքը ի վերջո չի եզրափակում ձեր ամուսնու։ Տեսանկի մեջ Մարնեի մասին ասվեց, որ խելացի աղջիկ է, ակնհայտ է, յուրաքանչյուր մարդ ինչ-որ մի առանձնահատկության կողքին ունենում է անպայման ուժեղ կողմեր, հիմա խելացի Մարինեն խելքի է գալիս։ Հասկացությունը հուսով եմ, որ այդ ամբողջ ուժգնությամբ կլինի, տիկին Մարնե, ու այսօրվան սկսած որտեղ էլ որ հանդիպենք, ձեզ կտեսնենք աշխատող, ձեր երեխայի ձեռքը բռնած, ձեր երեխային զարգացնող, որովհետև եթե խելքի գալեն է, որ պետք է ամուսնուց միայն ապրոստավճար, պանջել է, քիչ է։ Պետք է դրա կողքին նաև ձեր ուժեղ կողմերը զարգացնել։ Այստեղ շեշտենք, որ ամուսինը արդեն վաղուց նախկին ամուսին է, և այն ապրոստավճարը, որ դուք պահանջում եք, դա զուտ երեխային հասանելիք որոշակի փոքր օգնություն է, և ես կարծում եմ, որ դուք բարետես խելացի կին եք, և բոլոր գրավականներն ունեք նոր ընտանիք ավելի հասուն, ավելի խելամիտ ձևով կառուցելու, ոչ միայն ձեր, այլ նաև ձեր երեխային է դա անհրաժեշտ, որպեսզի նա մեծանա լիարժեք ընտանիք։
հրաժարվում։ Պետք չէ այդպես։ Ամուսինը երբևէ հրաժարվում, հա, որ դա իր երեխան է կամ ինչ որ կասկածներ ունի, որտեղ ինչ որ բանավոր խոսքում նշում էր, որ երևի մեկը կաձեր կողքին կամ։ Բայց բանավոր խոսքը շատ ինձ համար զվարճալի թվաց։ Եթե ինձ մերժում են, դա ինձ իրավունք է տալիս մտածելու, որ նրա կյանքում ինչ որ մեկը կա։ Ինքը չի հրաժարվի իր երեխուց, ինքը դատարանում ասեց, որ ես չեմ հրաժարվում իմ երեխուց։ Ես կարող եմ հրաժարվում եմ։ Հա։ Այսինքն երեխա հետ չեմ հրաժարվում, բայց ապրոստավճարը ես հրաժարվում։ Ապրոստավճարը դատավորին ասեց, որ ես կարող եմ, երբ որ աշխատեմ, 10,000 կարող եմ տալ։ Իսկ էդ 10,000-ով երեխա է, իր տեխնական տոնը, այդ պահվածքը, այդ տեսակ, եթե այդ բանն ասել է անպատասխանատվությունը, դա բնավորություն է, թե ինչ որ մի բանից դրթված է դա անում, թեպետ որևէ արդարացում չկա ալիմենտ չվճարելու։ Ինչի համար է այդպես խոսում, երբ որ աշխատեմ, իր երեխան նշանակել էր սա հաշվարկով, որ 100,000, ոչ թե ինքը այդքան գումարտա, այլ որովհետև ես 25,000 տանվարձ եմ տալիս, երեխուն 10,000 պարապունքի փող եմ տալիս, դպրոցի շորերը, ուտելիքը, ամեն ինչը այդ իմ ձեռքի տակ եղած դատական ակտով 30,000 դրամ ամսական ալիմենտ պետք է վճարի։ Բայց այնտեղ, հա, ես թղթեր էլ ունեմ հիմա ինձ մոտ, ա, դատարան։ Ինչի համար է հրաժարվում ընդհանրապես երեխային ապրոստավճար վճարելու։ Չի հրաժարվում, ասում են, չեմ աշխատում, երբ կաշխատեմ այն ժամանակ կտա։ Դա էլ հրաժարվելու մի ձև է։ Դե ես էլ չգիտեմ, ես 7 տարի դեմ չեմ ունի։ Ինչ է Հայաստանի, հա, ընտանեկան օրենսդրության։ Էլ չեմ կարող պահել, դրա համար ստիպված։ Շատ լոյալ եմ մտածել օրենսդիրս հարցին։ Եվ նայեք, հասարակական ճնշումն էլ գոյություն չունի։ Ժամանակին այդ պարսավանքը հանրային շատ մեծ դերակատարում ուներ ու այդ տեսակ մարդիկ չէին կարող հայտնվել բարեխիղճ շրջապատում, այսպես ասեմ, էլի, բայց քանի որ այդ հանրային պարսավանքն էլ չկա, օրենսդրությունը չի կարգավորում, նայեք, կլինի կտամ աշխատել։ Եկեք մենք նախկին կնոջ հարցերը թողնելով մի կողմ, մարտիկին ուղեցինք նաև իր երեխային վերաբերող հարցեր։ Պատասխաններն այսպիսին էին։ Ես գնացել եմ, որ իմ երեխուն տնամ, ինքը միշտ ոստիկանական չի վրա։ Թիթողի երեխուն տնամ, չգիտեմ ինչի։ Ոստիկանության դիմեմ, միշտ ասել ես դարը կասեմ, դու որ պապա չունես։ Ես ասել եմ, որ պապա չունի, եթե ինքը ինձ տվելա դատի ալիմենտա պահանջում, եթե ինքը պապա չունի, ինքը ո՞ւմ է ալիմենտ պահանջում։ Ներնանգի նորա եսը, որ պիտի սենց լինի։ Ես իրացնման չեմ էլ, որ ոստիկանության դիմեմ, երեխուն տնամ, ասել եմ, վաղը կգա, ամեն ինչ լավ կլինի, այն ասածը ասել եք, ես երեխուն այնքան եմ կարոտել, որ դաղի չեմ կարող տնամ, միջև մած սրտից ցավ այլ է, իր խոսքից։ Երեխեն, որ ինձ տենում է, ոնց որ ես կոպիտ ասած բոբո ձանձարն եմ փախնում ինձանից։ Դեպի հետո մի հատ տարիքով գնի կար, որ երեխեն ինձ տեսա, ոնց որ ես տան էի։ Պեսակ եթե երեխուն կուտեի, երեխեն պատավով ընկա թևերից ու երեխեն իմ մոտ չեկավ, Արնաշենի չտվեց, որ ասել, եթե ալիմենտը նշանակել են, հայրից մորաց ասեմ, որ երեխայի տեսակցության վաղ ոնց ալ են, դատը պրծա, որ անցա։ Որ ասել, որ եկի գիտե, պրոստ ես ասել եմ, թե ժամանակ եկա, ամեն ինչ լավ կլինի, հասկանա, իրար հասկանանք, կապրենք, ու չհասկացա, տենց էլ անցա։ Երեխեն նստած է, ոնց կարաս դու մոտիկ չգնաս երեխա, ես ոնց կարամ չտողեմ, եթե ես դատարանում եմ, բայց ես հարցը էլի ես հոգեբան եմ, բայց պարոն մարտիկը լսեցիք ամենակարևոր դատանում մորացել ես դատարանում եմ երկրորդ հարկը, երեխան առաջի հարկն է, ինքը խոսել, բարձրաձայնել եւ պահանջել տեսակցություն, ինքը առաջի հարկն է երեխեն։ Դեպքում ոստիկանությունով ինչու էր եկել երեխան, ոստիկանությունով, որովհետեւ եկել են իմ հոր տնից երեխուն տարել են, վերցրին կողից։ Դե այսինքն ինքը ուզեցել է տեսնի, երբ եղել է որոշակի խոչընդոտ։ Ինքը չի ուզեցե տեսնի ու միչեւ հիմա էլ չի ուզում տեսնի։ Այդ դեպքում ոստիկանությունը ինքը տարել է, որ իր հետ է տեսնի։ Դեկուս պարոն Էրաբյան, թեկուս ուզեցել ու չի տեսել։ Իր ծնողը տեսնի։ Ինձ կարող եք դուք բացատրել այդ ծնողական այդ բնությունից եկած ինքը այդ տղամարդու թասիբը։ Այդ երբ է կորում երեխայի հանդեպ պատահական։ Պարոն Եգարյան, մենք բազմիցս միասին քննարկել ենք, որ այո, դա մեր ազգային ողբերգությունն է, հեսա որ պիտի ծնողից ալիմենտ ուզեն։ Ինձ համար միգուցե ես դա չափազանցնում եմ։ Բայց ես դատարանում տարել եմ երեխուն, որպես ինքը տեսնի երեխուն, հատուկ դրա համար եմ ես տարել։ Դա անկախ ամեն ինչից, չեմ կարող։ 7 տարվա մեջ տարել եմ, որ ինքը տեսնի։ Բայց չէ որ երեխեն առաջի հարկն է, ինքը չի մտեց երեխուն, ես չեմ բռնել։ Դատարանում տարել, որ տեսնի, եթե դուք իրականում ունեք
կտեսնի գնա որպես ինչ, եթե ինքը ոչ մի բանով իր երեխուն չի օգնի։ Տեսեք, ոնց որ որպես ինչ տեսնի։ Ես մի վայրկյան կլսեք ինձ։ Այսինքն միայն նյութականն է ըստ ձեզ, հա, երեխա այնպես խորից։ Ոչ, թող շորերով երեխուն, դպրոցական շորերով։ Տիկին Մարինե, հիմա տեսեք, դուք նույն սխալն եք անում, ինչ որ ձեր ամուսինն անում։ Ինչպես որ ինքն է ասում, որ երբ որ ժամանակ գա կամ ինչ որ բան կլինի, դրա ժամանակը միշտ է։ Այո։ Միշտ պետք է մարդը ծնողը կապչունի, դա հայրն է թե հայրը, իր երեխայի մասին հոգ տանի։ Նույնքերպ դուք ինքը որ ալիմենտ չի վճարում, դուք էլ հորը չեք թողում որոշակի։ Այո, հասկանում եք, որ երեխային ուղղակի զենք եք որպես օգտագործում չի օգնում։ Դրա համար ոնց որ ինքը պետք է այնքան բարձր գտնվի, որ դա ճիշտ է։ Ոչ թե ձեզ համար, ձեր վիրավորված տեսանկյունից եմ ասում, ձեր երեխայի համար ըստ ձեզ ճիշտ է, որ նա իր հայրիկին, ինչպես հայրն է ասում, բոբո ձյաձյա է ընկալում։ Այո, դե չի տեսը, չի եկե, չի տեսը, որ երեխան։ Իկին Մարինե, հիմա ակնհայտ մեզ ցույց եք տալի մի բան, ասեմ, դուք էլ տեսեք, երեխաս գործիք է, որպիսի ամուսնուն տանջեմ, երեխան գործիք է, որպիսի մարդիկը հասկանա իր սխալները։ Դուք բառացի չեք ասում երեխաս գործիք է, բայց երեխան այսպես չի տիկին Մերաբյան, հայրիկը երեխային չի գնում օրինակի համար դպրոցական համազգեստ, իրավունք չունի տեսնելու երեխային, հայրիկը երեխային չի ապահովում սնունդով, իրավունք չունի տեսնելու երեխային։ Հիմա տեսեք, միգուցե ես ուտոպիա եմ ասում, անիրականանալի բան։ Ես դրա համար իրեն զրկել եմ, որպեսի չտեսնի, բայց դատարանը ես դա հասկացա որպես պատիժ է։ Մարինե ջան, դուք դրա իրավունք ունեք, երեխային ձերկեք հորից, անկախ նրանից, կպահի, չի պահի, կբերի, չի բերի, երեխան իրա հորը տեսնի։ Թող երեխան մոտիկ գնա, եթե ուզումա, թող գտենա։ Դուք արդեն այնպես եք տրամադրել, նա բնականաբար մոտիկ չի տեսնի։ Ձեր հարաբերությունները։ Ինչպես որ հայրը պետք է անկախ նրանից տեսնումա, թե չի տեսնում, ինքը պետք է երեխայի մասին, որ այդքան բարձր պետք է գտնվի։ Հարգելներս, դուք կարծում եք հայրը ցանկանար երեխային տեսնել։ Տիկի Մարինեն կարող էր խոչընդոտ տանձնել։ Այո, կարող էր։ Հարգելի փորձագետներ, եթե մենք Մարինեին ենք ուղում իր արածխալները, դա չի նշանակում, որ մենք պաշտպանում ենք կամ արդարացնում ենք այո հորը, երկուսն էլ գիտեն իրենց անելիքները, ավելի ճիշտ բացատրում են իրենց անելիքներն այնպես, որ ինչպես ամենահարմարն է, Մարինեն եթե փորձեր երեխայի խնամքը չկարողանար ապահովել եւ փորձեր երեխային տալ մանկատուն, առաջին դրոշակակիրը այդ բառը ասող կլիներ իմ կարծիքով իր ամուսինը, մանկատուն տվեց, հասկանում եք, այսօր որ ինքն է միակ պատասխանատուն եւ քիչ թե շատ հասկանում, որ երեխան ամեն օր սնունդ է ուզում, ոչ թե վաղը չէ միսօր լավ կլինի։ Հավստա Մարինեն է, հիմա Մարինեինը մենք մեղադրում ենք, որ գիտեք իշկա ինչ որ ձևով խոչընդոտում է երեխայի տեսակցան, իհարկե վատ է կանում, իհարկե օրենքի խախտ։ Պարոն Եգանյան, բայց ախրին խնդիրն այն է, որ նույնիսկ Մարինեի երեխայի հետ եղած ժամանակահատվածում այդ տանը կամ այդ տանից դուրս ամուսին ունեցած ժամանակը, տղամարդը երբեք չի էլ մտածեց սնունդն ապահովելու մասին, դա կրկին արել է տալը։ Ես ասել եմ, եթե չի գալիս Մարինեն, թող երեխուն ու Մարինեին արի, ոչինչով մի օգնի։ Դա էլ է նշել։ Բայց Մարինեն, նաև նշեցիք, որ ինքը աշխատել է ու ձեզ որոշակի գումար է բերել տուն, ինչ որ ինքը բերել է 45,000, որպեսի ափսեների ու պատարակաղների գումար տա խանութում, ես տանեմ տա, ընդամենը 4 տարի։ Ձեր 4 տարվա ընթացքում 45,000 դրամ է աշխատել։ Այո, ոչ մի գումար ես չեմ վերցրել, իմ տալնա վերցրել ծախսը։ Մեր քննարկող բոլոր հարցերը, տեսեք, գումար ենք, չէ՞ քննարկում, քիչ տվեց, շատ տվեց եւ այլն։ Հարցը այնա, որ իր կնոջը ինքը աշխատե բերելա տուն, տվելա ինքը տալս իր երեխուն։ Հիմա հասկանում եք, այս դեպքում ոչ թե հորն է ուղված, այլ հոր աշխատած գումարները տալոջ կողմից ծախսվելուն է ուղված։ Երկար տարիներ աշխատում էր, բերում էր, իրանց տունը մաքրել, անել, լվանալ, դնել։ Դուք եք արել, հասկանում եմ, Տիկին Մարինե, տեսեք, են ինձ ասել, այս հարցերը նույնիսկ ինչ որ ձև որ դուք լուծում եք երեխայի կյանքում, իմ ամուսինը ինքը մեծանալու է ու մի հատ ուրիշ հարց էլ չկարողանաք լուծեք, դա իր հոր պակասն է լինելու։ Իմ ամուսինը ասել է, երեխա չեմ ուզում, որ ունենա Մարինեն։ Իմ ամուսինն է ասել, ինչ որ մեկին, այսինքն դա ցանկալի երեխա է եղել իրականում, ասել է, որպեսի, հա, երեխա, չէ, հիմա ինչա ուզեցել, ինչ չէ, դուք փաստացի ունեք այդ երեխան։
Խնդրում եմ մի բան հասկանալ, իրականում ցանկացած երեխա։ Այո, ճիշտ է, այն ժամանակ, որ ես արդեն բաժանվել եմ, առանձին եմ արդեն ապրել երեխայիս հետ։ Դե, բայց կարող է դա ուղղակիորեն հնչել որպես վիրավորված տղամարդու պատասխան, եկեք այսպես ասեմ, հա։ Դուք հիմա տեսեք, ամեն անկյունում լսած խոսակցությունը դուք դարձրել եք մի ամբողջ վիրավորանք ձեր անձի համար եւ դրանով առաջնորդվել եք։ Մենք փորձում ենք ձեզ մի բան ասել, որքան էլ որ վատը լինի հայրը, բացարձակ չարդարացնելով նրան, ձեր որդին ունենալու է հոր պակաս, ավելի կոնկրետ հոր դաստիարակության, հոր կերպարի պակաս, եւ դա զգալու եք վաղ թե ուշ։ Այո, ձեր վիրավորանքը այդ անձի հանդեպ ձեզ չպիտի տա հնարավորություն ձեր երեխային զրկելու իր հորից։ Այո, բայց ես որ տանջանքով պահում եմ, իմ նպաստով, թոշակով, ասենք ինչքան կարելի է այսքան։ Դուք տանջանքով երեխային, այդ նույն տանջանքի մեջ կարող եք ասել, որ քո պապան քեզ շատ է սիրում, դու սիրված ես, ինձ ա թողել, ինձ չի պահել, բայց դու մի տղամարդուց ես, ով սիրել ա ինձ, ծնվել ես այդ սիրուց։ Իկին Մեհրաբյան, դուք հավատում եք հիմա նրան ինչ ասում եք։ Ես այն եմ ասում, որ այն է հնարավորություն ունի դա առհասարակ որպես տարբերակ ընդունելու։ Մարինե, նա երբեք չի ասի այդ արտահայտությունը իր երեխային, որ Մարինեի համար այդ մեկ աման ճաշից կարևոր լինի նաև, որ երեխան իրեն լքված, մերժված չզգա։ Դուք պատկերացնեք, շորի կոշիկից, սնունդից զատ երեխան կարա մտածի, որ իր պապան իրան չի սիրում, իրա հետևից չի գալիս, իրան չի ուզում տեսնել։ Ինչի կարող է երեխան հենց այդպես էլ մտածում է։ Եվ այո, ցավոք սրտի, սոցիալական վիճակը միայն այս ամենը խորացնում է, մի ապսե ճաշը կարող է հարց լուծել նույնիսկ այս դեպքում։ Դադարից հետո հետ ենք գալիս աղավար։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն, անշարժ գույք գնել այս ու այդ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը մեկ դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքը և ձևակերպել վարկը։ Իդեպ, նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը, Elevated Living Realty։ Վարձակալական տանը անչափահաս որդու հետ Մարինեն սպասում է։ Սպասում է, որ կպատժի ամուսնուն և կստանա նրանից իր կարծիքով հասանելիքը։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար, ձեզ հիշեցնելով, որ դուք էլ կարող եք օգնել անապահով ընտանիքներին, ովքեր հայտնվել են մեր ուշադրության կենտրոնում։ Այցելեք մեր պաշտոնական կայք, ծանոթացեք պատմություններին ցանկության և հնարավորության դեպքում կատարելով առցանց նվիրատվություն kisabatslusamutner.com։ Այլ տեսակ օգնություններ առաջարկելու համար խնդրեմ կապվեք խմբագրության հետ։ Մեզ կարող եք գտնել նաև WhatsApp և Viber հավելվածներում։ Եկեք սոցիալական վիճակի մասին մեր զրույցից մի հատված լսենք Մարինեի հարևանուհու հետ։ Արդեն համարյա մի տարի է ճանաչում եմ, առողջական խնդիրներ ունի, ինքն էլ երեխան է, մի խոսքով շատ վատ ապրում, ես էլ եմ շատ օգնում, որ չօգնեմ երևի չգոյատևի, ասենք սնունդով, ուրիշ բանով չեմ կարող, տեղ որ այդ կոր սնունդով, սնունդի կարիք էլ ունի, ես ռոպեին խանութը մի 40,000 սնունդի պարտ կա, ռոպեն եք զանգում են, լացմա, նեղվմա, մի ամեն ինչը, տասերը, պարապմունքը, հապուստը, մաքրությունը, սնունդը, կարող ենք չուտի, բայց իր երեխին ամեն ինչը վապահում։ Բացի սոցիալական նպաստից ու թոշակից ու այլ եկամուտ ունեք դուք տանը։ Ոչ, քաղաքապետարան եմ դիմում, մեր մարզպետարան, քաղաքապետարան օգնում են որոշ չափով։ Իսկ փորձել եք աշխատանք գտնել։ Այո։ Ինչ աշխատանք եք փնտրել, որ չեք գտել։ Դե աշխատանք գտել եմ անկեղծ, բայց ասենք ժամերը չի երիկե, որ երեխուն ասենք որ նա եմ չգա դուրս։ Խնդիր ունի առողջական երեխայի մասին, ինչ որ առողջական խնդրի մասին։ Երեխան ըտենց առողջական խնդիրն է նա, որ ասենք
այդ ասկարիտի խնդիրն է, որ անընդհատ թուլություն վատանում երեխեն։ Ինչի խնդիրը ներողություն? Ասկարիտը, ճճվակրություն, բայց դա այնքան լուծելի խնդիր է, հա, վնաս է տալ երեխուն, պետք է դեղը խմի կամ այդ լազերով ինչ որ տանեմ երեխուն, դա հանել տա։ Զբաղվում է մանկաբույժը ձեր երեխայով, դիմել եք համապատասխան հաստատություն, հիվանդանոց, պոլիկլինիկա, դրա համար չէ, բայց երեխուն կոկորդ անգամ էս 3 ամիսա ցավում է տանում են, ոչինչ չեն հասկանում։ Չէ, բայց գոնե ինչից հասկանում են, դրա այս թող բուժեն, հետո նոր մնացած է, ենթադրենք, ենթադրենք ինչ որ չբացահայտված խնդիրներ կա, դա իրա է։ Նշանակում դեղը չեմ կարողանում վերցնել, դեղ են նշանակում 6 ամիսը մեկ պիտի խմի երեխան է դեղը։ Մարտիկին տեղեկացրել եք առողջական խնդիրների մասին։ Այ ամենալավ ժամանակն է, մի հատ զանգեք, կանչեք, թող երեխայի ձեռքից բռնի, տանի համապատասխան բուժ հաստատություն։ Ես մի հատ ուզում եմ հասկանալ, թե ինչ է նշանակում կոկորդը ցավում է ու չեն հասկանում։ Այո, չեն հասկանում ինչ նրա խնդիրը։ Բա 6 ամիսը մեկ ինչ դեղ պետք է խմի։ 6 ամիսը դեղ այդ ճճվի համար է, էդի պետք է խմի։ Դիկին մայնը էս ինչ է ասում։ Ամենախուլ ամբուլատորիայի բժիշկը, ես չեմ ուզում ոչ մեկի բժիշկերի մասնագիտական կարծիքի մեջ կասկածեմ, ճիճվաթափությունը կատարվում է 15 օրվա ընթացքում եւ վերջ։ Երկու հատ դեղ է խմում։ Նորից կրկնվում է։ Ինչպես? Չի կարա կրկնվի, ուրեմն վարակվում է։ Ուրեմն դուք էլ ստուգվեք, միգուցե դուք էլ ունեք, հարևանուհին էլ ունի, չգիտեմ մեկն էլ ունի։ Ես էլ եմ խմել, ես էլ եմ խմում։ Չի կարա ճիճվաթափությունը կրկնվի, դա է հաճախ։ Ես էլ ունեմ, կրկնվում է, խմում է դեղը, նորից նույնն է լինում։ Չի կարող պատահի, ես ձեզ նորից եմ ասում։ Բժշկի մոտ եմ տարել։ Մեկ այլ խնդիր կա ուրեմն երեխայի աղիքների հետ։ Ճիճուն ոչ մի երեխա էլ նաև մոր երկուսի մոտ էլ բարբերաբար ուշարունակական։ Այո, նույնը կրկնվում է երկուսիս հետ։ Դեղը խմում է 15 օրը մեկ, ճիշտ եք ասում։ Հետո որ չի լինում գումար, ասում եմ պիտի դե 15 օրը մեկ խմես, բայց հետո դադարես 6 ամիս հետո նորից։ Երկու հատ է խմելու ու վերջ։ Այո, երկու։ Էլ 6 ամիս հետո չկա, վերջ, պրծավ։ Ու ճիճուն թափվում է։ Չի թափվում, էդի այն ասկարիտն է, որ ասենք ինքը գլխանի է, որ երեխուն թուլացնում է սիրտ խառնում։ Որովհետև դուք արդեն այնքան եք բարձրացել, բառնա քրոնիկ վիճակ, այո, ու հիմա արդեն էլ չեք ես զբաղվում այդ երեխայի առողջությամբ։ Ես զբաղվում եմ, բայց որտեղ տանեմ այդ երեխային։ Տիկին Մանուկյան, դուք կարծում եք նման իրավիճակ չի կարող լինել, հա, դրա համար է զարմանում ու բարկանում։ Երեխան չի կարող լինել, եւ նորից եմ ասում, ամենախուլ ամբուլատորիայի բժիշկն է։ Ճիշտ է, ես զանգե խոսացել եմ։ Կան բուժօգնությունը երեխաների 10 տարեկան է երեխան, վաղուց արդեն անվճար չի։ Համար 5000 դրամ գումար են ուզե։ 5000 դրամ տան, նա են ստուգեն, մնացածն էլ նոր կասեն արդեն ինչ կլինի։ Տիկին Մարինե ջան, էլ երբեք սա ոչ մի տեղ չասեք, որովհետև սա ուղակի ինձ էլ են ասել։ Տիկին Մարինե ջան, նման բան գոյություն չունի։ Ուրեմն ճիճվակրության համար հետազոտությունը ընդամենը ցանկացած պոլիկլինիկայում, եթե անգամ վճարովի, արժի 2000 դրամ։ Մեզ մոտ պոլիկլինիկան ոչ մի բանը վճարովի չի երեխային։ Առավել եւս, եթե ասում եմ անգամ վճարովի լինի։ Ես ասել եմ վճարովի ասում եմ։ Չէ, անգամ եթե ասում եմ վճարովի լինի։ Ճիճվակրության դեղորայքն էլ արժի 3000 դրամ, երկու հատ խմում է եւ վերջանում է։ Դա այդ ինչ մի պատմություն։ Չի վերջանում, կրկնում է։ Լավ, քանի անգամ եք դուք այդ երկու հատ հաբը խմել ու չի վերջանում, որ ասում եք։ Դե միշտ է կրկնվել է ասում։ Միշտ քանակ կա։ Այսինքն 6 ամիս հետո նորից նույնը կրկնվում։ Քանի այդպիսի 6 ամիսներ եք անցկացրել։ Շատ։ Քանի անգամ եք բուժման համար դեղ տվել երեխային, որ կրկնվել է։ Միշտ էլ տվել եմ, չեմ հիշում, շատ եմ տվել։ 3, 13, 33, 43։ Քանի անգամ։ Այսինքն այնքան շատ է, որ թիվը չեք հիշում, ուզում եք ասել, ասենք, դա ասի ծավալ եմ, հա, շատ եմ տվել։ Անընդհատ չի անցնում։ Դու գիտեք, որ ճիճվաթափ անող դեղերը ավելի տոքսիկ են, քան ինքը հենց ճիճուն։ Այսինքն այդ հաճախականությամբ նշանակել այդ դեղերը կամ ուղղակի եթե դուք ձեր կամքով եք տվել, դա էլ չի կարելի։ Բժշկին ասելա, որ էդիկ նորից կկրկնվի։ Պիտի տանեք երեխային, որ իրանք այդ լազեր ամբողջ Հայաստանում մի կլինիկայում կարելի է։ Այո, պիտի տանեք, այնտեղ ասել են։ Եկեք, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ
ճիճուն դարի հիվանդությունն է։ Դրան լուծում կա եւ շատ հստակ։ Տիկի Մանուկյան, ես ձեզ կխնդրեմ, դուք նշանակեք բուժումը անմիջապես մեր թողարկումից հետո։ Եվ խնդրում եմ, ես հասկանում եմ, որ դուք վստահում եք այն մասնագետներին, որոնց հանդիպում եք, բայց վստահ եղեք, ճիճվաթափությունից շատ ավելի լուրջ խնդիրներ կան մեր մոլորակում, որ բժիշկները ի վիճակի են հաղթահարել։ Թող ամենաբարդ հիվանդությունը լինի ճիճուն երեխայի օրգանիզմում, ձերն էլ հետը։ Ես հասկանալով ձեր սոցիալական վիճակը, կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի և մեր բարերարների կողմից ուզում եմ մեզտեղից ձեր ճանապարել նվերներով, եթե թույլ կտաք։ Մեր գործընկեր Ecoform ընկերությունը իր Mr. Jean ապրանքանիշով, որ իր մեջ ներառում է լվացող մակրով և ախտահանող միջոցներ, ունի ձեզ համար նվերներ, ինչպես նաև ձեզ համար նվերներ է պատրաստել Melograno ապրանքանիշը, որը ներկայացնում է իր մակարոնեղենի լայն տեսականին։ Կիրակոսյան Holding ընկերությունը հայկական արտադրության BIOS ապրանքանիշի խնամքի միջոցներն է տրամադրում ձեզ։ Շնորհակալություն ենք հայտնում Լուսակերտի թռչնաֆաբրիկային, մշտապես կարիքավոր ընտանիքների կողքին լինելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում Arman Group-ին աջակցության համար, նա ձեզ համար ևս նվերներ է պատրաստել Բելգիայում ամենամեծ վաճառասրահը, ի դեպ նաև online։ Վանա գրուպը Զուզու և Bondesert ապրանքանիշների կողմից ձեզ ևս նվերներ է պատրաստել։ Եվ Մովսիսյան ընկերությունը իր Arm Lair Tea ապրանքանիչից նվերներ ունի ձեզ համար։ Ես հուսով եմ, որ դուք էլ կմիանաք մեր գործին, տիկին Մարինեին, նրա որդուն օգնելու հարցում, կարող եք զանգահարել, կապվել մեզ հետ կամ պարզապես այցելել մեր պաշտոնական կայք։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։